Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն է հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վրաստանում անցկացված 35,863 թեստի արդյունքում գրանցվել է 1085 նոր դեպք, այս մասին տեղեկատվությունը թարմացվել է կառավարության հատուկ կայքում։ Ապաքինվել է 432 քաղաքացի, մահացել 7-ը։ Այսօր արձանագրված վարակման 1085 նոր դեպքից Թբիլիսիում արձանագրվել է 664 դեպք, Աջարիայում 56, Իմերեթիում 52, Քվեմոքարտլիում 40, Շիդաքարտլիում 31, Գուրիայում 24, Սամեգրելոզեմոսվանեթիում 120, Կախեթիում 24, Սխեթամթիանեթիում 22, Սամսխեջավախեթիում 5։ Ապրիլի վերջին Վրաստանը կստանա AstraZeneca-ի լրացուցիչ դոզաներ, այսպիսին է առողջապահության նախարարի տված տեղեկատվությունը։ Ինչ վերաբերում է չինական պատվաստանյութին, ապա դրա օգտագործումը կսկսվի առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից թույլ տվությունից հետո։ Նշենք, որ Եկատերինետի Կարաձեն խոսում է համաճարակային իրավիճակի մասին եւ ասում, որ իրավիճակը այժմ հատկապես նկատելի է։ Եթե վիրուսի դրականության տեմպը օրական կտրվածքով հասնի 4%-ի, երկրում հավանաբար կխստացնեն սահմանափակումները։ Նախարարը կենտրոնացել է ռեստորանային տարածքների վրա եւ ասել, որ հաստատություններում համաճարակի հաճախակի են անցկացվում զանգվածային միջոցառումներ, ինչ այս իրավիճակում անթույլատրելի է։ Լագոդախիում հետաձգվել է, երկարաձգվել է լայնածավալ փորձարկման գործընթացը, ըստ արկատեղեկատվության համաճարակի բռնկումը հանդարտվել է։ Այնուամենայնիվ, տեղական իշխանությունների եւ ներքին գործերի նախարարության Լագոդախի ոստիկանության օգնությամբ համաճարակային հսկողությունը ավելի խիստ կվերահսկվի կոնտակտավորների եւ ինքնամեկուսացման անձանց համար։ Հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի Կախեթի մասնաճյուղում ասում են, որ տարածաշրջանում համաճարակաբանական իրավիճակը կայուն է եւ որ տեղական սահմանափակումների վերաբերյալ առաջարկությունները չեն քննարկվում։ Այլ իրավիճակ է Փոթիում, վարակների հաճախականության աճի պատճառով պետական եւ մասնավոր դպրոցները անցել են հեռավար ռեժիմի։ Ռեսուրս կենտրոնի որոշմամբ առցանց ուսուցումը կտևի 2 շաբաթ։ Ինչ վերաբերում է մանկապարտեզներին, ապա ներկայումս տեղական սահմանափակումներ կան եւ մի քանի մանկապարտեզներում ուսուցումը դադարեցված է։ Կառավարությունը բնակչությանը կոչ է անում հետևել առողջապահության նախարարության կողմից տրված առաջարկություններին։ Փոթիում լրացուցիչ սահմանափակումներ կդրվեն, կորոշվի համակարգող խորհրդի որոշումից հետո։ Անցած 24 ժամվա ընթացքում Սամեգրելոսեմոսվանեթի շրջանում հայտնաբերվել է կորոնավիրուսի 120 նոր դեպք։ Իրավապաշտպանների կողմից իրականացված մոնիթորինգի արդյունքում վերջին 24 ժամվա ընթացքում երկրի մասշտաբով ընդհանուր առմամբ գրանցվել է կանոնակարգերի խախտման 1259 դեպք։ Վարչական իրավախախտումների մասին օրենսգրքի համաձայն ոստիկանությունը տուգանել է 95 և 1 իրավաբանական անձերի։ Վերջիններս պարետային ժամը խախտողներ են, իսկ մյուս մասը 1053-ը շնչադիմակ կրելու կարգը խախտողներ։ Բացի այդ, 110 քաղաքացի էլ տուգանվել է շնչադիմակ կրելու կանոնը կրկնակի խախտելու պատճառով։ Ներքին գործերի նախարարությունը շարունակում է կոչանել քաղաքացիներին պահպանել սահմանված սահմանափակումներ։ Հակառակ դեպքում կկիրառեն օրենքով նախատեսված համապատասխան միջոցներ։ Աշխարհում վերջին օրվա ընթացքում գրանցվել է կորոնավիրուսի ավելի քան 567,000 դեպք եւ 9,500 մահվան ելք։ Տվյալները հրապարակել է առողջապահության համաշխարհային կազմակերպությունը։ Վերջին տվյալների համաձայն վերջին 24 ժամվա ընթացքում դեպքերի ավելի քան 30% արձանագրվել է հարավարևելյան Ասիային, որին հաջորդում է Եվրոպան եւ հյուսիսային հարավային Ամերիկաները։ Վիրուսի տարածման ամենաբարձր մակարդակում ներկայությամբ գտնվում է Հնդկաստանը։ Վրաստանի խորհրդարանի 6 անդամ լքեց վրացական երազանք կուսակցությունը, այս մասին խորհրդարանում կայացած ճեպազրույցի ժամանակ հայտարարել է Գորիի և Կասպիի մեծամասնական պատգամավոր Գյորգի Խոջևանիշվիլին։ Խոջևանիշվիլի հետ միասին կուսակցությունից հեռացել են ևս 5 պատգամավորներ։ Գյորգի Խոջևանիշվիլի խոսքով նրանք Գյորգի Գախարյայի թիմի անդամներ են եւ այսօրվանից կզբաղվեն թիմի ստեղծման գործով։ Նրանք շարունակում են աշխատել որպես անկախ պատգամավորներ։
Բողոքի ակցիան շարունակվում է Ռիոնի Հովդում, Նամախվանի հիդրոէլեկտրոգայանի նախագծի շուրջ ընթացող հանրահավաքի անդամները շարունակում են մնալ տեղում։ Ոստիկանությունը դեռ թույլ չի տալիս քաղաքացիներին մտնել Նամախվանի գյուղ։ Տեղում մոբիլիզացված են իրավապահներ, գումարի բնակավայրի մոտ գտնվող Քութայիսի Ալբանա Ամբլորաուրի ճանապարհային հատվածը ոստիկանության կողմից պատնեշվել է։ Անցած գիշեր նույնպես աղմուկու արձակատում էր Ռիոնի Հովդում։ Իրավիճակը ստրվեց այն բանից հետո, երբ ակտիվիստները արգելեցին ԵՆԿԱ ընկերության տեղաշարժը։ Իրավապահները բերման են ենթարկվել 6 քաղաքացու։ Հավաքի կազմակերպիչներից մեկի խոսքով հավաքվածները չեն փակի ճանապարհը, սակայն թույլ չեն տա մուտքը ԵՆԿԱ ընկերության մեքենաներին։ Ներքին գործերի նախարարության հայտարարությունը իմ երեթի իրադարձությունների վերաբերյալ գործակալության տվյալներով վարչական իրավախախտումներից բերման է ենթարկվել 6 մասնակից։ Հայտարարության համաձայն, չնայած ոստիկանության բազմաթիվ նախազգուշացումներին, ակտիվիստները չեն ազատել ճանապարհը, չեն ենթարկվել օրենքին, որից հետո ոստիկանությունը կիրառել է համապատասխան միջոցառումներ։ Ներքին գործերի նախարարությունը կոչ է անում քաղաքացիներին չխախտել օրենքը։ Քաղաքական երկխոսության վերսկսման տարածքը ավելի է նեղանում, հայտարարում են ազգային շարժում կուսակցությունում, հավելում, որ կառավարությունը Նիկամելիայի թողնելով կալանքի տակ ավելի լարեց իրավիճակը։ Ընդդիմության մի մասը Նիկամելիայի գործը անվանում է քաղաքական դրդապատճառ և համամիտ է ազգային շարժման դիրքորոշման հետ։ Մի մասն էլ այլ կերպ է տրամադրված, ունի այլ ընտրանքային տարբերակ։ Գիրչին պատրաստվում է աշխատել վրացական երազանքի հետ 7 կետանոց ծրագրով։ Օրենսդիր մարմնում իշխող թիմը սպասում է հակառակորդների, մեծամասնությունը հուսադրված է, որ առանձին կուսակցություններ կառուցողական առաջարկ կստեղծեն և կմիանան խորհրդարանական աշխատանքներին։ Միևնույն ժամանակ վրացական երազանքը վերահաստատում է բանակցությունների պատրաստակամությունը։ Վրաստանի արտգործ նախարար ԱՄՆ-ի պետքարտուղար հեռախոսազրույց, այս մասին Դավիթ Զալկալյանին գրառել է Թվիթերյան էջում։ Հիանալի է, որ պետքարտուղար Բլինկենի հետ խոսեցինք Վրաստանում և տարածաշրջանում անվտանգության միջավայրի, մեր ռազմավարական գործընկերության և Վրաստանի ժողովրդավարական համախմբման մասին։ ԱՄՆ-ի ուժեղ աջակցությունը, ինչպես Վրաստանի տարածաշրջանային ամբողջականությանը, այնպես էլ Եվրոատլանտյան կառույցներին մեր ինտեգրման համար շատ կարևոր է։ Մենք անհամբեր սպասում ենք Բայդենի վարչակազմի հետ սերտ համագործակցությանը, գործընկերությունը էլ ավելի ամրապնդելու համար, գրել է Դավիթ Զալկալյանին։ Ավարտվեց ազգային փոքրամասնությունների բարձրագույն կրթության մատչելիության վերաբերյալ տեղեկատվական արշավը։ Ծրագիրն իրականացվում է Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության և Վրաստանի ՄԱԿ-ի ասոցիացիայի աջակցությամբ։ Նպատակն է իրազեկության բարձրացումը և էթնիկ փոքրամասնությունների մասնագիտական և բարձրագույն կրթության մատչելիության իրավազեկումը։ Մայրենի լեզուն մեր ինքնությունն է և պետականության հիմքը, մայրենի լեզվի օրվա կապակցությամբ սոցցանցում գրել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ 1978 թվականի ապրիլի 14-ին Վրաստանի փողոցներում հազարավոր մարդկանց կողմից նոր պաշտպանությունը միաժամանակ դարձավ երկրի ազատության ցանկության արտահայտություն։ Վրաց ժողովուրդը խոչընդոտեց վրացերենը որպես պետական լեզու վերացնելու խորհրդային կառավարության մտադրությունը։ Դա խորհրդային միության պատմության մեջ առաջին բողոքական ցույցն էր և միաժամանակ առաջին անգամ ավտորիտար ռեժիմը ստիպված հանձնվեց ժողովրդին։ Ժողովրդի ջանքերի այս հաղթանակը ոչ միայն պատահեց վրացիների սահմանադրական կարգավիճակը, այլ ուժեղ խթանեց ազգային շարժման վերելքին։ Այսօր մենք մեր երախտագիտությունն ենք հայտնում այս աննախադեպ քաղաքացիական հերոսության հերոսամարտի բոլոր մասնագետներին և միևնույն ժամանակ գիտակցում, որ ներկա սերունդների պատասխանատվությունը աջակցել մեր բոլոր համակաղակացիներին վրացերեն սովորելու հարցում և դրանով ամրապնդել մեր պետականությունը, ժառանգել դրա հնագույններից մեկը, գրել է Իրակլի Ղարիբաշվիլին։ Այս պահի համար այսքանը, մեզ հետևեք 18:00-ին։ Thank you.